Պարոն Արայան, ուրախ ենք, որ ընդունեցիք մեր հարցազրույցի առաջարկը, խնդրում եմ ասել, անժամանակ նստացույց եք այստեղ ազատության հրապարակում սկսել, ինչ առիթով, ինչի շրջանակներում եւ ինչու կայացրեցիք նման որոշում։ Նստացույց ինքը, որովհետև ներառում է ակցիաներ, նաև այս պահին, որ մենք խոսում ենք, տարբեր թաղամասերում անցնում են ակցիաներ, սա շարժում է մեր նախաձեռնությամբ, որի նպատակն է հասնել ներկա իշխանությունների հրաժարականին, բացառելով նախկին իշխանությունների վերադարձ։ Միայն այդքանը։ Այսինքն հասարակությունը ձեզնից ինչ սպասի։ Սա այն փուլն է, որ սպասում է փոխադարձը։ Հասարակությունը մեզանից սպասում էր ծրագրեր, բոլորը հանրային կերպով մատուցվեց մեր ունեցած մեդիա ռեսուրսներով, քանի որ այն հիմնական ու ամենամեծ մեդիա ռեսուրսները մեզ չեն լուսաբանում հասկանալի պատճառներով, որովհետև ամեն մեկը պատկանում է մեկին, որոնցից յուրաքանչյուրը մեր պաստառով մերժված է։ Մենք էլ սպասում ենք հասարակությունից այդ ծրագրերի ընկալումը, ընդունումը ու միացումն աջակցումը։ Այսօր հավելյալ եւս ավելի մանրամասն ծրագրերը կներկայացվեն թե վերածննդի շարժման ընթացքի հետ, թե դրանից հետո ինչ ենք ուզում, թե այդ ուզածից հետո ինչ է արվելու, եթե ստացվի ու տենց շարունակ։ Պարոն Արայան, նախկինում դուք աջակցություն եք հայտնել Նիկոլ Փաշինյանին դեռ հեղափոխության ժամանակ, եթե չեմ սխալվում, համենայն դեպս հրապարակումները համացանցում առկա, դա է իմ փաստում։ Հիմա ինչի այս պահին հասկացաք, որ պետք է պայքարել իշխանության դեմ։ Ես ձեր հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև ես երբեք Նիկոլ Փաշինյանին աջակցություն չեմ հայտնել։ Երբեք չեք եղել իշխանության կողքին, նույնիսկ հեղափոխության ժամանակ, երբ որ մերժում էին նախկիններին։ Ոչ մի վայրկյան չեմ եղել։ Իմ 18 թվի դուրս գալու նպատակը մենակ Սերժ Սարգսյանի իշխանությունից ձերբազատվելն էր։ Ու իմ հաղթանակը ապրիլի 23-ին էր, երբ որ Սերժը տվեց հրաժարական։ Ես չեմ տոնել հաղթանակ մայիսի 8-ին, երբ Նիկոլը դարձավ վարչապետ։ Ոչ դուք, ոչ որևէ մեկը ոչ մի տեղից ու ոչ մի ձևով չի կարող գտնի մի թեթև մի բան, որտեղ ես կոնկրետ Նիկոլ անձին կամ իր ծրագրերին հավատացել կամ աջակցել եմ։ Ես այն ժամանակ տենում էի մեծ բազմություն դուրս եկած ու մտածում էի ինչքան էլ վատ բան փորձի անել, այս ժողովուրդը, որ դուրս է եկել, սիրուն ոնց բերել են իշխանության, տենց կհանեն։ Ես չէի կարող պատկերացնել անգամ, որ անգամ կապիտուլյացիայից հետո իրան նորից ընտրող կլինի։ Ինձ շատ են հիշեցնում, որ ձեր կինը առաջինն էր գոռացել Նիկոլ վարչապետ եւ ես բոլորին բացատրում եմ, չնայած adekvat մարդը դա լավ է հասկանում, որ իմ կինը ոչ քաղաքական էլեմենտ է, ոչ էլ մարդով մեծ բազմության առաջ խոսալը դա էներգիայի տալ ու ստանալ է, դա բերում է էմոցիաների պոռթկման, դա բերում է այդ էմոցիայի տակ գոռում է, որովհետև վերջի վերջո եթե պայքարում ես Սերժ Սարգսյանի դեմ ու պայքարողը մի անհատ է, մի քաղաքական էլեմենտ է ու բնականաբար ուրիշ ինչ չալոշան անունը տրվեր, սա այդ էմոցիոնալ պոռթկումն է, որ այսօր վերագրում են, որ դուք աջակցել եք Նիկոլին, ես անձամբ նույնն էլ իմ կինը չենք աջակցել ոչ մի վարքյան, դա եղել է ելույթի ժամանակ էմոցիոնալ պոռթկում, ու դրա համար ես չեմ կարող ձեր հարցին պատասխանեմ, որ պահից ես հասկացած էի սկզբանը։ Պարոն Արայան, ձեր անունը կապվում է նաև Արթուր Ասատրյանի հետ, Խաչակրաց արշավանքին անդամակցում եք կարծեմ, կամ նրանց աջակցում եք, եթե սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղեք, հիմա չեք աջակցում իրենց հետ չեք արշավում, թե միասին եք առանձին եք ձեր պայքարը շարունակում։ Դուք ինձ երկրորդ հարցն եք տալիս, որ ընդհանրապես իրականության հետ աղերս չունի։ Ընդհանրապես կապ չեք ունեցել Խաչակրաց արշավանքի հետ, որը շարժում է։ Բացարձակ ու երբեք։ Որևէ քաղաքական ուժի չեք հարել երբեք։ Երբեք։ Պարոն Արայան, այդ դեպքում ձեր անունը կապվում է նաև Արշակ Կարապետյանի հետ, նախկին պաշտպանության նախարարի։ Դուք հիմա պայքարում եք իշխանության դեմ, ում միջոցով, ում մեղավորությամբ, եթե այսպես կարելի է ասել, Հայաստանը հայտնվել է այս վիճակում, որի դեմ դուք պայքարում եք։
Աշակ Կարապետյանը մեղավոր չէ այս ամենի մեջ։ Իմ անունը ոնց կարան կապեն Աշակ։ Ձեր ելույթներից հասկացում եմ, որ դուք նրա նկատմամբ դրական վերաբերմունք ունեք։ Կոնկրետ որ ելույթից։ Որոնք դուք առաջ ասել եք, հիմա էլ գուցե ասել։ Իսկ կարաք հիշատակեք գոնե մեկը։ Ոչ, Ոչ մեկ չի կարա։ որովհետև ես ձեր բառերը բառացի չեմ Բան կարող։ չունեմ ասելու, բայց ոչ մեկ չի կարա։ Որովհետև սա ձեր երրորդ հարցն է, որ իրականության հետ ոչ մի աղերս չի։ Սրանք հարցեր են, որոնք հասարակությանն են Սրանք հարցեր են, անհանգստացնում։ որոնք առաջացել են զուտ բամբասանքներից, հավատացեք։ Եկել ենք միասին հասկանանք այդ հարցերը ինչպես են առաջացել, մեզ էլ հասկացեք, դա մեր Ես լավ աշխատանքն եմ հասկանում, դրա համար ես ինչ ասում եմ, հենց ձեր անձը նկատի չունեմ, ձեր անձը լրագրողա, ով իր գործն է կատարում, բայց ձեր ուղղած հարցերը հիմնված են բացառապես անհիմն ու անպատասխանատու բամբասանքների վրա։ Հավատացած եղեք, եթե ձեր ասածներից գոնե մեկը իրականությանը համապատասխան էր, ես այն խառնվածքի տեր հայրն եմ, որ նույնիսկ չգիտեմ, որ ուրիշը կարող է խորշեր չխոյ։ Ես կասեի, որ հա, սենց եղել է, հիմա սենց։ Ինձ մենակ այդ իրեք բանը չի, բամբասանք, ինչի հետ ասես կապում են։ Էլ սարքեցին աղանդավոր, էլ Նիկոլի պրոյեկտ, էլ Քոչարանն է հովանավորում, էլ մասոն, էլ KGB, էլ Կրեմլի ագենտ, էլ ես վերջերս էլ իմացա, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ քավոր սանիկ ենք, ես ուղղակի ապշած եմ այս դա թերի զարգացվածության արդյունքը, էլ Աննա Հակոբյանի հետ կոսմետիկայի բիզնես, իբր ես ունեմ, դա իմ մոտ անկեղծ ծիծաղ է առաջացնում, բայց հետն էլ խղճում եմ այդ մարդկանց, որովհետև այդ մարդկանց կյանքը բաղկացած է նման մտածելակերպից, որը ոչ միտեղ չի տանում։ Ես չգիտեմ ձեզ ինչ պատասխանեմ այն բաների հետ կապված, որոնց մասին ոչ գաղափար ունեմ, ոչ եղել է, ոչ կապ ունեմ, ոչ էլ ես անկեղծ չգիտեմ ինչ պատասխանեմ։ Պարոն Արայան, ներողություն հարցիս համար իհարկե, ձեր անունը նաև կապում են նախկինում դատվածություն ունենալու հետ եւ նաև ձեր կենսագրությունում կարծեմ այդպեսի կետ կա, երբ հրապարակել եք Անժելա Սարգսյանի մերկ լուսանկարները, չեք վախենում հասարակության արձագանքից ձեզ այդ ամենից հետո, այդ սկանդալից հետո հիմա այս կերպարով ինչպես կընդունեն։ Մի ուղում եւս ես երբեք լուսանկար չեմ տարածել։ Դա Սերժ Սարգսյանի օրոք շատ երիտասարդ տղեկի հետ պատահած զրպարտանքի հիման վրա դատվածություն էր։ Դրա տարատեսակ փաստերն ու ամեն ինչը կա։ Այսինքն ձեզ անհիմն են դատապարտել, ստացվում է այդպես, եթե ուրիշները արել ձեզ անհիմն։ Զրպարտանքով։ Բնականաբար անհիմն։ Ու բնականաբար ես դրա համար վախենալու ոչինչ չունեմ։ Սա եւս այն դեպքն է, եթե նույնիսկ իմ մեղքը լիներ, ես հիմա կասեի, նույնիսկ օրինակ կբերեի հաստատված հոգեբանական փորձը, որ յուրաքանչյուր մարդ, եթե նույնիսկ ցմահ դատված է, 7 տարի հետո ինքը չի գիտակցում ինչի համար է դատվել, որովհետև այդ 7 տարիների ընթացքում ինքը վերափոխվում դառնում է լրիվ ուրիշ մարդ, կբացատրեի, ես անգամ դա բացատրելու չունեմ, որովհետև դա եւս աղերս չունի միակ դրա ճշմարտությունը, որ այո, ես կալանք կրեցի, բայց հիմքը 12 հոդվածից հերթով բոլոր հոդվածները հանեցին, եկան մնացին նրա վրա, որը տենց մեծ փաստեր չէր պահան, կիբեր ինչ-որ բաներ, կոճակ սխմելու, չգիտեմ ինչի, ու սարքեցին հիմք, իբր դե վերջ դու ես, ոչ դատավճռի որոշման մեջ կգտնեք որևէ փաստ, ոչ իմ ցուցմունք, ոչ միտեղ, ուղղակի պետք էր, որ ես դատվեի, ես դատվեցի։ Ու դա էր հիմնական պատճառներից մեկը, որ 2018 թվին ես դուրս եկա այդ ռեժիմի դեմ։ Ոչ թե միակ պատճառն էր, այլ երևի հիմնական պատճառն էր, որովհետև ոչ մեկս ագրավի կյանք չունենք 200 տարի, որ 3.5 էլ ուղղակի 10 կալանքին։ Դա մեծ հարված էր իմ այդ տարիներին, այն տարիներին, որոնք, չգիտեմ, ընդհանրապես կալանքի մեջ անցկացնելու չէր։ Ու ես ոնց կարամ ընդունեմ Սերժ Սարգսյանի իշխանությունը, իր ռեժիմը, իր այսօր վերադարձը, դրա համար իմ համար բոլորը նույն կերպ։ Տեսեք, մեկը մենակ իմ չէ, բազում երիտասարդ հայ տղեկի կյանքից զրպարտանքով տարավ տարիներ։ Այն մեկը տարավ
կարևորագույն պետական գույք, այն մեկը տարավ հողեր, այս մեկը տանում ու այս ամենը մեկտեղած մեր պահանջը հստակ դրված է պահանջել ներկա իշխանությունների հրաժարականը մերժելով նախկինների վերադարձը։ Չգիտեմ, սրանից ավել, սրանից գիտեք, այսօր տարատեսակ երևի մի 8-9-10 ֆրոնտով փորձում են, չգիտեմ, հիասթափացնեն երևի ինձ սկզբից հետո մյուսներին տարատեսակ թյուր ծնունդներ էլ ջհուդ են ասում առանց իմանալու մեր արմատները մինչև ուր հասնում են մարդկանց ում առաջ իրանք խոնարհվում են օրը կգա դրա մասին էլ կբարձրացնենք կբարձրացնեմ ու նման արմատներ ունեցող մարդկանց անվանել ջհուդ անվանել ինչ ես հիմա ապավինում եմ բացառապես adekvat ու պատասխանատու սթափ գիտակցող հայ մարդու աջակցությանը մնացած այդ բամբաս բյուրոները բարոյական հղիություն տանող բլոգերիկներ, չգիտեմ, փնթի կներեք խոսքիս համար, բայց դրանք կին չեն, էգեր են, որտեվ կենթանական աշխարհի ներկայացուցիչ են ավելի շատ քան մարդկային, փնով են, ծաղր են, չգիտեմ ինչ անեն, այն դեպքում, որ առանց մի հատ հովանավորի, առանց որևէ մեջք ունենալու, անձրևի տակ, այն որ մեր ունեցած ռեսուրսով, մենք չունենք այն ռեսուրսները, որ ունի ներկա ու նախկին իշխանությունը, որովհետև իրանք այդ ռեսուրսն ունեն հենց մեր չունենալու հաշվին։ Ու այսօր մեր չունեցած կարգավիճակով մենք անում ենք ավելին, քան երբևէ որևէ մեկը փորձել է անել։ Սա չգնահատել ու սկսել փնովել բամբասանքների հիման վրա։ Ինձ գալի ասում են, գիտեք, ձեզ մարդիկ ուզում էին միանային, բայց չեն միանում, որովհետև դուք Աննայի հետ կոսմետիկայի բիզնես ունեք, որովհետև դուք բան եք, մասոն եք, աղանդավոր եք, չգիտեմ։ Այն դեպքում մանավանդ աղանդի հետ կապված, որ ամբողջ կռիվս, մեր ամբողջ քաղաքական ծրագիրը ներառում է հենց այդ դեգրադացնող կառույցների հեռացումը հայի իրականությունից։ Ես չեմ պատկերացնում մեր օրոք որևէ կառույց, որը կարա կոչվի աղանդ, որը կարա քարոզի այլակարծություն կրոնի մեջ կամ ու մեղադրել ինձ դրանում, դա ոչ թե աբսուրդ է, ես չգիտեմ, պարապ են այս մարդիկ, թերի զարգացած են, կրկնեմ, ուղղակի բարոյական հղիություն են տանում, չգիտեմ ինչից, ես ինչ ասեմ։ Պարոն Արայան, նաև ձեզ աջակցում է Լևոն Հարությունյանը, ինչպես տեսանք դերասան, նաև ուղերձով էր հանդես եկել պարոն Հարությունյանը, ձեզ աջակցող, դուք ձեզ տեսնում եք վարչապետի պաշտոնում։ Իմ համար, տեսեք, ես ինձ տեսնում եմ կադրեր ընտրելու կարողություն ունեցող մարդ, կյանք իմ կողքով չի անցել, ես ամենապատասխանատու գործը ինչքան էլ որ ասեն գլխավոր ղեկավարին, նա անկախ նրանից պարլամենտական երկիրավարչապետ է, թե նախագահական նախագահ, կրթություն, փորձ ու ամեն ինչ կախված է կադրերից։ Եթե դու կարողանաս ընտրել ճիշտ կադրեր, որոնք մինչև հիմա ընտրվում են, որոնք այս շարժման մեջ ծնվում են, ու ընդհանրապես կարողանաս վերահսկել, որպեսզի հայանպաստ գործունեությունից չշեղվեն, դու լավագույն ղեկավարն ես, ղեկավարի համար մենակ այդ տաղանդն է պետք, ոչ թե Նիկոլի պես համ աղից հասկանաս, համ ծննդաբերություն, համ գինեկոլոգը, համ չգիտեմ ինչ, պրոկտոլոգը, այդ ալը։ Դուք հասկանում եք այդ քաղաքական բոլոր պաշտոններից, այսինքն որ ուզում եք ընտրել, որ կարող եք ընտրել։ Ես հասկանում եմ իմ երկրին ինչա պետք։ Դրա համար ով կարա մի բան անի, ինչ կարա անի, ու ես գիտեմ ինքը ինչ պետք է անի, ու ես գիտեմ ինչ պետք է անեմ ես, որ ինքը ոչ մի կերպ, ոչ մի դեպքում չշեղվի հայանպաստ ազգանավեր գործունեությունից։ Մնացած մանր մասնագիտական գիտելիքները պետք է ունենա այդ կադրը, ոչ թե ես։ Չկա այս աշխարհում մի մարդ, նույնիսկ բազմակողմանի զարգացած, որ գոնե մի ուղղությունից չթերանա գիտելիքի առումով։ Ես օրինակ սկսած դպրոցի առարկաներից, բոլոր առարկաները լավ գիտեմ, չեմ սիրել քիմիա, չգիտեմ քիմիա։ Բայց դա չի նշանակում, որ առողջապահության նախարարս պետքա եւս քիմիա չիմանա։ Ինքը պարտավոր է, ես ոչ։ Ունեք նման տեխնացուներ արդեն պաշտոնների, թե չեք դիտարկել դեռ։ Ունեմ։ Մի քանի անուն կտակ, եթե կա։ Տեսեք, ձեզ որպես եղբայր կարամ խորհուրդ տամ։
զուտ ես լրագրողական չեմ ավարտել, բայց հարցի ձևակերպումը այնքան սխալ է։ Հավատացեք, ձեր աշխատանքն էլ, հեսա կասեմ, ձեր աշխատանքն էլ ազդում մեր հասարակության ընկալման վրա։ Դուք հիմա ինձանից ուզում եք անուն փոխանակ հարցնեք ինչ ստանդարտներով եմ ընտրում կադրերին, որովհետև Ստանդարտները կարող են տարբեր լինել, որովհետև մարդկանց հիմա դեմքերն ու անուններն են հետաքրքիր, քան ստանդարտները։ Լավ, ես ձեզ հիմա եթե անուն Ես տալիս եմ հարց, ներողություն ընդհատում եմ, որը հասարակությանն է հետաքրքիր, թե այդ մարդիկ ինչ ստանդարտներով կլինեն, դուք որոշեք, հասարակությունը չի կարող ձեր ընդդիմանալ։ Դուք ինձ հարցը տակ ինչ ստանդարտներով եք կադրեր ընտրում, դա հասարակությանը ավելի է պետք, քան ես ուղղակի տամ անուն ազգան։ Հիմա օրինակ հասարակությունը գիտի, որ առողջապահության նախարարը իրավաբան է, բայց դա նրան չի ստիպում հեռանալ պաշտոնից։ Դա ինչ չի անում։ Չի ստիպում հասարակությունը նրան հեռանալ պաշտոնից։ Դե մեր հասարակությունը շատ տեղերում է լուր։ Կրթության գիտության նախարարը ազգային գաղափարախոսության իկոնա։ Եթե կրոնի մեջ կա գերագույն սրբություն, օրինակ քրիստոնեության մեջ Հիսուսն է, ճա, բուդդիզմի մեջ Բուդդան է, ուսանջ։ Մեր ազգայինի մեջ կա Գարեգին Նժդե։ Եթե այսօր կրթության գիտության նախարարը դա չի ընդունում, եթե նա անվանում է հայրենասիրությունը փուչիկ կոնցեպցիա, ու ինքը մինչև հիմա շարունակում է պաշտոնավարել, դա եւս իմ ու ձեր լռության շնորհիվ է։ Ինչի պետք է գնան, ասենք առողջապահության նախարարին, ասեն հեռացի, որովհետև իրավաբան ես, այն դեպքում, որ գիտության կրթության նախարարը կպնում է սրբագույնին ազգայինի։ Դրա համար հիմա ստեղ ենք, որ յուրաքանչյուրը, դուք օրինակ մեջ բերեցիք հենց առողջապահության նախարարի անունը, ես օրինակ բերեցի կրթության գիտության նախարարի անունը, այն մեկը դժգոհապան է նախարարից, հիմա այսպես բոլոր դժգոհողներով, որպեսզի չնստենք տունը, ես գրառում անեմ, դուք լայք եք կամ ջղային սմայլիկ դնեք կամ Հայաստանը օնլայն չի։ Հավաքվել ենք ստեղ միասնական ձևով համաշխարհին, համ սրանց բոլորին։ Ցույց տանք, որ իրանք ստեղ մեր մեջ տեղ չունեն։ Ու դա փաստ է, որ չունեն։ Իրանք էլ գիտեն, որ չունեն։ Ուղղակի ժողովրդին խաբելով 18 թվին եկան հասան այն բանի, որ զբաղացնում են այն դիրքերը, որտեղից ինչ ուզում իրանց գերագույն երազանքը կյանքի իրականացրեց ժողովուրդը, ես ու դուք այդ թվում, անկախ նրանից ինչ են կարել, ինչ չեն կարել։ Իրականացրեցինք հակահայ մտածողությամբ, մի հատ, չգիտեմ, խումբ ասեմ, թե ուղղակի եթերի մեջ եք, լավ խումբ թող լինի։ Խմբի երազանքի իրականացումը, որ այսօր իրանք մեր ղեկավարն են, ոչ։ Ու այս ամենը ես չեմ ուզում ասել բարդ, բայց բոլորս պետք է հասկանանք, որ մեր մեղավորությունը։ Ես կյանքում ոչ Նիկոլ եմ ընտրել, ոչ ընդհանրապես ոչ մեկի չեմ ընտրել։ Ես երբեք չեմ ունեցել ոչ նախագահ, ոչ վարչապետ, ոչ ղեկավար։ Բայց ուզեմ չուզեմ, սա է իմ դեմքը։ Ու այսօր այն սուտի հայրենասերները կամ անդիմադիրները, որ իբր Նիկոլը վատնա, մենք ստեղ պայքար ենք տանում ֆիզիկապես, իրանք իրանց բլոգերությունով, չգիտեմ, հանրային հարթակում իրանց 2.5 լայք ավել ունենալով, փորձում են ամեն կերպ դեմ խոսալ այս շարժմանը, ինչի, որովհետև այդ նույն սխեմայի մի մաս են։ Այն ով այս շարժմանը, այն ով Նիկոլի հրաժարականի պահանջին ոչ Նիկոլի գրպանի ընդդիմության կողմից, այլ հենց մեր դեմը, ինքը կամ հոգու խորքում, կամ չգիտեմ որ մասում, լավ էլ Նիկոլից գոհ է, կամ ուզում է Նիկոլին փոխարինի, ընդամենը մեկ ուրիշ անձով, որի անունն է Սերժ կամ Քոչարյան։ Այսպիսի հարց էլի, անցած տարի սրբազան պայքարը շարժում էր սկսել, շատ մեծ, Տավուշից քայլելով եկան Երևան, գրեթե 1-2 շաբաթ պայքարեցին, բայց պայքարը անարդյունք ավարտվեց։ Դուք միացել եք այդ պայքարին։ Ընդդիմությունը այդ ժամանակ ամբողջ թափով, թեկուզ ազգային ժողովի ընդդիմությունը, արտախորհրդարանական ընդդիմությունը միացել էին այդ քայլին, այդ հավաքին։ Դուք միացել եք։ Մենք երևի միակ քաղաքական ուժն ենք, որ չենք միացել։ Ինչու ընդդիմադիրները եւս այդտեղ էին։ Տեսեք, ձեր ասած ընդդիմադիրները իմ հետ զրուցում ասում են, որ մենք վաղուց կուսակցություններ ենք, իսկ դուք նոր կազմակերպություն։ Ես հարցնում եմ, այդ դեպքում ո՞նց ես նկատեցի նրա թիկունքը, իսկ դուք ոչ։ Ես ձեզ բացատրեմ, հիմնականում մարդիկ միացել էին Բագրատին, թքած ունենալով նրա վրա, որ Բագրատը միտումնավոր բերում է նախկին իշխանություններին,
ու այն մարդիկ, ովքեր միշտ խոսում են նախկին իշխանության դեմ, հույս ունենալով, որ միգուցե Բագրատի մոտ մի բան ստացվի, հույսն էլ որտեղից, որ այդքան մարդ տեսան հրապարակում։ Դե իրանց էլ գոնե մի պաշտոն կհասնի։ Ես ի տարբերություն նման անդիմություններին, ես իմ սկզբունքներին հավատարիմ եմ։ Ես այդ օրերին դիմակայեցինք շատ մեծ ճնշման, երբ որ մարդիկ ինձ գրում էին, բա ասում եք հայրենասեր եք, բոլոր ընդդիմադիրները բոլորը միացել են, բա դուք խիչ եք միանում։ Ես Բագրատին ուղիղ եթերով էլ իր մտերիմ մարդուն զանգելով, առաջարկելով էլ ես ասեցի, դա այդ տեսանյութս մինչև հիմա YouTube-ում կա։ Ասեցի, ես պատրաստ եմ քեզ միանալ ողջ իմ թիմով, ողջ իմ ռեսուրսով։ Մի հատ պաստառ բարձեցրա։ Այս 4 ինստիտուտների դեմքը խաչած։ Ինքը չարեց։ Հետո ինքը սկսեց քարոզել, որ պետք է Ռոբերտ Քոչարյանին ներել, որովհետև ինքը սրբազան է, քրիստոնյա է։ Այդ դեպքում տրամաբանական հարց, բա Նիկոլին ինչի չես ներում։ Այս ամեն ինչը ոչ թե կհասկացել էր, այս ամեն ինչը բացահայտ էր, որ նախկին իշխանությունները նորից ժողովրդին հիմարի տեղ դնելով, հիմա էլ սրբազանի իշխանին տարան մի կողմ, սրբազանին բերեցին առաջի պլան։ Ես այդքանը նկատում եմ ի տարբերություն այն հին, շատ հին կուսակցությունների, որոնք գլուխ են գովում, որ իրանք քաղաքականության մեջ ավելի շատ բան են հասկանում կամ կյանքից, քան ես։ Ո՞վ է ձեզ նման բան ասել։ Մի քանի կուսակցություն։ Այժմ խորհրդարանում գտնվող, թե այլևս։ Տարբեր։ Ու իրանց քարոզչությունը հանրային կերպով դրթեց հասարակության մի մասին, ոչ թե ճնշում գործադրել միտումնավոր, այլ դա ես դիտարկում եմ ճնշում գործադրել, որ մեղադրում էին հայրենասեր չեք, սրբազան մարդ, այս մարդու դեմ ինչ ունեք։ Ես հաշվի առնում նաև Քոչարյանի ուղիղ տեքստը, որ ինձ թվում է պետք է լինի մի սրբազան, որ մարդիկ հավատան։ Այսինքն բացահայտ ասում է սրբազանի դեմքով պետք է խաբենք, որ հավատան։ Ես ուր գնամ միանամ, ում միանամ։ Ես քրիստոնյա մարդու սրբազանի կամ քահանայի դեմ բան չունեմ։ Բայց իմ համար միևնույնն է, մարդը ոստիկան է, հոգևորական է, հանցագործ է, թե ինչ։ Երբ որ սուտասան է, սուտասան է։ Երբ որ կեղծ է։ Ու մի խոսքով տենց չենք միացել։ Պարոն Արայան, իսկ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին ինչպես եք հասնելու։ Օրինակ իմպիչմենտ ընդդիմությունը ռեսուրսով չի կարող պարզապես ներկայացնել իմպիչմենտ Նիկոլ Փաշինյանին, դուք ինչպես եք անելու դա։ Բացառապես ֆիզիկական ներկայությամբ լրացած քանակության ճնշումով։ Այսինքն ձեր հավաքած ներողություն մարդկանց քանակը չի զիջելու 2018 թվականին հրապարակում հավաքված մարդկանց, որոնց միջոցով անելու եք հեղափոխություն, ճակերտավոր։ Խոսում եք իմ հույսի մասին, թե կանխատեսման։ Կանխատեսման։ Ես չեմ կարող կանխատեսել, բայց հույս ունեմ։